Սակայն դուք եկաք հերոս մարդիկներ, գնդակի նման համար վճռական, գնդակի նման ուշքին հարվածով, գնդակի լեզվով հրամայական. Դուք եկաք նորից վերացնելու պայքարը մեր հին, դուք եկաք նորից հենց այն թեժ պահին, երբ չէր սպասում և ոչ մեկ հնար, թշնամին վաղուց զավտել էր հողը, իսկ հիմա արդեն արյան բերուսում չաղաղել նրան։ Վարդանանքների ոգով դուք եկաք, ֆիդայիների շնչով դուք եկաք, եկաք աշխարհի տարբեր ծայրերից, Արցախի հերու գյուղավաններից, Հայաստան երկրի ամեն անկյունից, մշակ, երկրաբան, բժիշկ, գիտնական, ծեր թե երիտասարդ, կին ու տղամարդ, դուք եկաք նորից նույն դրոշ գրկած, կարմիր ոսկրտող այն սուրբ դրոշը, որի վրա էր արյունով գրված, ազատություն կամ մահ, Հայ Յեղափոխական Դաշնակցութեան 122-ամյակյան նախադեպտոնակատարություն, տեղի կունենա կիրակի հունվար 27-ին երեկոյան ժամը 6-ին Գլենդելի High School հանդիսասրահում, հյուր բանախոս ազգային ժողովի նախկին պատգամավոր Լիլիթ Գալասյան, միասնականությամբ է միայն հնարավոր իրագործել մեկ ազգ, մեկ հայրենիք տեսլականը։